Կայծակն օդում խփել է Աբու Դաբիից Երևան եկող օդանավին, ապակին ճաքել էր, Airbus A321-ը կորցրել հավասարակշռությունը, այնուհետև որոշակի պտույտներից հետո վայրէջքի համար վերադարձել Աբու Դաբիի նույն օդանավակայան։ Այդ օրերին մամուլն ու շատերը խոսեցին օդանավի պատահարի մասին, հետևանքների մասին այսօր կխոսենք մենք։ Wizz Air ավիաընկերության այս օդանավն ունի 230 նստատեղ, 6-ամյա է, առաջին թռիչքը եղել է 2017 թվականի հուլիսի 11-ին, այսինքն օդանավը 7 տարեկան է դառնում հուլիսին։ Երկու օդաչուավոր մարդատար է, այս ավիաընկերությունում գրանցվել է 2023 թվականի մայիսի 31-ին։ Օդանավի կենսաչափական տվյալները թողնելով մի կողմ, խոսենք կայծակի մասին, որն այդ օրն օդում բռնեց Երևան թռչող Airbus-ին։ Այն 1988 կիլոմետր ճանապարհ էր անցնելու Երևանում վայրեջք կատարելու համար, թռչեր 2 ժամ 56 րոպե, բայց օդում անցկացրեց 2 ժամ 11 րոպե ու մնաց նույն տեղում։ Airbus-ն ամենաբարձրը 6111 մետր է թռել, սլացել մինչև 733 կմ/ժ արագությամբ։ Քարտեզում երևում է, որ թռիչքի ընթացքում օդանավակայանի տարածքում անպամացություն, ամպի խիտ ծածկույթ է եղել։ Ավիաօդերևութաբանական այբուբենն օդանավակայանների համար կամ մետարը հստակ ցույց է տալիս փոփոխվող եղանակը մի քանի րոպեն մեկ պարբերականությամբ։ Ժամը 17-ին, թռիչքից կես ժամ առաջ, օդանավակայանի տարածքում ամպի մի քանի ծածկույթ է եղել, առաջինը 6000 ոտնաչափ կամ մոտավորապես 2 կմ բարձրության վրա, երկրորդը ցրված ամպեր 3000 ոտնաչափի վրա, անձրև, դեպի հարավ-արևմուտք ցիկլոնի շարժ, փոփոխական քամի, քամու պոռթկումներ, անձրև ուղեկցվող կայծակով, նորից անպամացություն 4000 ոտնաչափի վրա։ Թռիչքի մոտավորապես 30-րդ րոպեին կույտավոր ամպերի ծածկը բարձրանում է հասնելով մինչև 8000 ոտնաչափ, մոտավորապես 3 կիլոմետր։ Նույն ժամին ցրված ամպի ծածկույթը բարձրացել է 500 ոտնաչափ և դարձել 3500, իջել է նաև մթնոլորտային ճնշումը, գրանցվել է ամպրոպ անձրևով, 4000 ոտնաչափի վրա գրանցվել է կույտավոր ամպի ծածկույթ։ Այնուհետև օդանավակայանի եղանակի տեսությունը թարմացվել է 5 րոպեն մեկ հաճախականությամբ, որովհետև գրանցվել են եղանակի կտրուկ կարմիր փոփոխություններ։ Այսպիսով, Աբու Դաբիի նույն Երևանի ժամանակով ժամը 18:03-ին գրանցվել է 3000 ոտնաչափի վրա կույտավոր ամպի ծածկույթ, անպամացության առանձին ուղղահայաց վերընթաց շերտեր են եղել նաև 18000 և 29000 ոտնաչափ բարձրության վրա։ Պատահարն ըստ ամենայնի եղել է թռիչքից 12 րոպե հետո, 17:45-ի սահմանում, երբ օդանավն սկսել է կորցնել հավասարակշռություն բարձրությունը։ Իսկ ինչ է նշանակում կայծակը խփեց օդանավին և ինչ կարող է լինել։ Փորձառու, գրեթե կես դարի թռիչքային կենսագրություն ունեցող Միխայել Անդրեասյանն է մեկնաբանում։ Օրինակ ինձ է տերել շարավայա մոլնիա։ Դեմից բանից մտել ես ասան լակատրը որքան ես դեմն էլի։ Այդտեղ մտա փոչով դուրս եկավ, սա բանով գնաց ասա։ Սալոնով գնաց մարդիկ են տեսել, չգիտեմ որ ապակին է իրանց մոտ տրեշին է եղել, եթե ձախից էր կարա կամանձիրի մոնաստար, թե աչից էր աչին, վնաս կտար վտարոյ պիլոտին, ամեն դեպքում մեկին վնաս կտար, եթե հանկարծ դրսի պատու բանը սլոյելն էլի։ Էքստերնի պտի նստեն, շատ արագ պտի կասեին նստեն այդքան բան։ Տանգալը գրազանա, ամենավաշե, ընդհանրապես օդում գրազայից վտանգալով մենակ գրազան ես։ Կայծակը հարում է, խփում է, ու պատիասնես քանի հազար վոլտա ամեն մի ամպում։ Կարող մի 10-15000 վոլտ լինի, կարող եւ ավել լինի, կարող պակաս լինի, չգիտեմ։ Սամալ մենք աշխատում ենք, դուբոյոտաչու աշխատում է ամպերից, կուչուր դաժիվի, կուչուր ամպերից շատ հերո պահի իրա։ Ամենաշատը լինում է գարնանը, հիմա հեսա կսկսի արդեն, եթե արդեն չի սկսել, միջև ամառվա վերջը, նոր սեպտեմբեր, հոկտեմբեր, կամաց դառնում են
Սլայսը պերիստեաբլակա, որոնք որ արդեն վնաս չեն բերվել այդքան, նրանք արդեն հեչ դամպի տնած։ Իսկ մեր տարածաշրջանը եղանակային առումով օդանավերի Մեր տարածաշրջանում մոտավորապես 365 օրից 360 օրը Արագացի կողմը, այսինքն Լեննականի կողմը, մոտավորապես 360 օրը գրանցային, որովա երկրորդ կեսին։ Առավոտյան, որ մենք դուրս են գալիս գնում ենք թռիչքի, օրինակ ես, ասենք առավոտ 6-ին պետք է գնամ թռնելու, չէ։ Դուրս է գալ նայում եմ Մասիս սարին։ Եթե Մասիսը գլխարկը հագելա գլխին, այսինքն մի հատ բան օբլեշնի սկայլի գլխին։ Հա։ Ուրեմն ժամը 12-ից հետո գրանցային են։ Եթե լանջի վրա ուրեմն ոչ մի բան չկա, դա անցնում գնացողը։ Տամպի լարի մոշը որ խփում է, այդ կացակահարում է, չէ։ Օրինակ ես 60 երևի 66-67 թվին մի հատ պլաներիստ այս կուչովկա է տեսել, այս կուչովը դաժիվա հողոսն է, ինքը մտել էր մեջը, ուշքը գնացել էր, իրան ամպը 14,000 մետրի վրա թքել էր դուրս, պատկերացնես ամպից թքել էր, այսինքն ինքան էր բանա տարել էր վերևից կցել էր, ու ինքան գնելուց ուշքի է գալիս, թարնում ամեջից պլաները լարի ջարսուխով տեղած, դեր Երբ դեռ օդանավը պտտվում էր Աբու Դաբիի երկնքում փորձելով վայրէջք կատարել, եղանակը նորից փոփոխություններ է գրանցում, քամին փոխում է ուղղությունը, ուղղահայաց ամպերի ծածկույթն է բարձրանում հասնելով 28,000 և 36,000 ոտնաչափ բարձրությունների։ Եղանակի տեսությունը ցույց է տալիս նաև օդում արագ տեղի ունեցող փոփոխություններ, բարձրանում է նաև մթնոլորտային ճնշումը, ինչից կարելի է ենթադրել, որ տեղումները շուտով կդադարեն, ցիկլոնը կհեռանա։ Միևնույն ժամանակ քամին փչում է տարբեր ուղղություններից, այդ պահին ևս ամպրոպ ու անձրև են։ 18:11-ին թվերն առանձնապես չեն փոխվում, բայց եղանակի տեսությունը հուշում է առաջիկա 2 ժամում մթնոլորտային երևույթների էական փոփոխություններ չեն լինելու։ Այնուամենայնիվ օդանավը տարբեր բարձրությունների վրա շարունակում է պտտվել, մինչև վայրէջք կկատարի։ Արագացի կողմը ու Լեննականի կողմը անպայման ասում 365 օրից 360 օրը մոտավորապես նույնպես չափազանցնելով եմ ասում իհարկե ձմեռը հանած գրազայր դնում անպայման ապխոտ են կանում անպայման ես դաժե մի անգամ ապխոտ եմ արել դուրս եմ եկել դեպի բան Թուրքիա գնացել եմ Արարատի կողքով Արարատի երկու սարերի արանքով եմ ֆարացել եկել եմ Հայաստան նստել Սիսի ու Մասիսի արանքով Սիսի ու Մասիսի արանքով, հա Եվ որ տեսնում ես վայրան չկա բենց պետք է գաս ինչ-որ մի ձեր պետք է գա որ գալիս ես նարոզի բան եկա էլի մեծ նիգլասնի բան եկա ասենք ասեցի թիմիզնասի նատ ինձ Թուրքիայի հետ կապնվել Я с причиной си грозу обхожу. Если Али время, Али дети Ленакан трасса, говорят, Али дети Ленакан. Лайф паба, ашкому лава, каравансне. Թողեց ու մտա, գասով, մասով, տենց վարալով, կամած, եկանք հասանք ընդեղը ու դուրս եկանք։ Օդանավը պտտվում է, եղանակը մնում նույնը որոշակի թուլացումներով, այսինքն Երևան թռչող Airbus-ը, որն այդպես էլ տեղ չհասավ ու վայրէջք կատարեց Աբու Դաբիում նույն օրը երեկոյան, անընդհատ մթնոլորտային վտանգավոր երևույթների է հանդիպում։ Եղանակը նկարագրող աղյուսակը նույն օրը շարունակում է կարմրին տալ, այսինքն հուշել, որ զգուշանալ է պետք, այնուհետև ավելի ուշ փոխվում է, ցիկլոնը գնում է, եղանակը բացվում։ Կայծակի օդանավին խփելու դեպքերը բացառիկ չեն, տարվա ընթացքում տասնյակ օդանավեր են ընկնում այս երևույթների տուրբուլենտության, սառցակալման, մրկայունության կամ լեռնային քամիների մեջ։ Կարևորը բարեհաջող ելքն է։
Օդանավերն անամպ երկնքում էլ կարող են ոչ իրենց մեղքով փորձանքի մեջ հայտնվել, օրինակ թռչունների երամն է բախվում ու վնասում։